Պարոն Քերոբյան, նախագծի վերաբերյալ, հիմա դուք ասում եք, որ չափանիշները այնպիսին պիտի լինեն, որ բավարարեն և ԵԱՏՄ պահանջները, հավատարմագրված կազմակերպությունների և Եվրամիության պահանջները. Ես այստեղ ուզում եմ հստակեցնել, արդյոք հնարավոր է այդպես, որ եթե այս նախագիծ ընդունվելուց հետո հավատարմագրված կազմակերպության տրված հավաստագիրը ընդունելի լինի հավասարապես և այդ ԵԱՏՄ շրջանակներում և նաև Եվրամիության շրջանակներում։ Սա մեկ, երկրորդը, պարոն Քերոբյան, ընդհանուր առմամբ ես չեմ կիսում ձեր տեսակետը, որ ասում եք 1% է կատնամթերքի արտանումը և դրա մասին շատ չանհանգստանանք կամ չանհանգստանանք, ի վերջո 1%-ով է ձևավորվում այդ 100%-ը, և այստեղ իրոք լուրջ խնդիր կա, վստահ եմ, որ դուք երկար քննարկում բանակցում եք և դեռևս լուծում չկա, և այս մասով կուզեմ ոչ թե ընդհանուր, այլ նաև հանրությանը և այդ ոլորտի տնտեսվարողներին հետաքրքիրա, ասեք թե ուր եք հասել, և ի վերջո նաև այո որոշակիորեն նաև ինչ իրական հնարավորություններ կա խնդրի լուծման։ Ձեր առաջի հարցի պատասխանը այո, հնարավոր է այնպես անել, որ համատեղվեն թե ԵԱՏՄ պայմանագրով սահմանված պահանջները և թե ԵՄ 765 դիրեկտիվով սահմանված պահանջները, և այս օրենքը հենց դրա մասին է, և մենք երկար 2 տարի 2021 թվականի սկզբից մինչև հիմա ԵՄ-ի մասնագետները, փորձագետները Հայաստանում են եղել, և նաև պետք է իմ շնորհակալությունը օգտվելով առիթից հայտնեմ նաև գերմանական և գերմանական ԴԱԿՍ-ին և իտալական համանման կազմակերպության ներկայացուցիչներին, ովքեր իրենց օժանդակությունն են ցույց տվել, որպեսզի մենք այսօր ունենանք այսպիսի փաթեթ, որը ըստ էության արդեն նախա համաձայնեցվել է ԵՄ գործընկերների հետ, և ընդունվելու դեպքում ուղղակի այդ փորձագիտական վերաքննությունը տեխնիկական բնույթ է կրելու։ Համեցեք արձագանք եմ, արձագանք եմ, որ երկրորդ հարցին էլ հնարավորություն ունենաք անդրադառնալու։ Տեսեք, կատնամթերքի արտադրությունը մենակ այդ ոլորտը չի և արտահանումը չի, դա գյուղատնտեսական մթերքի վերամշակում է և մուլտիպլիկատիվ էֆեկտով լավ գիտեք, որ կապված է նաև գյուղատնտեսության հետ։ Այստեղ այս մասով կարևոր է, որև է մեկը չի ուզում գերարժևորի խնդիրը կամ ավելի պակաս, բայց դուք եք պատասխանատուն և լավ առիթը հանրությանը ներկայացնելու, և մյուս մասով գիտեք նման խնդիրներ հնարավոր է էլի անդրադառնա, այսինքն զարմանալին նաև էնա, որ պետք չի թողնել խնդիրը տեղի ունենա և հետո նոր փորձենք դրա հետևից գնալ, այսինքն կանխարգելման աշխատանքներ պտի տարվի, դուք պտի այդ ռիսկերը գնահատեք և նախապես անեք, որ մեր տնտեսվարող սուբյեկտները չգնան հասնեն սահմանին, պարզվի, որ իրենց ապրանքը այլևս է չուկա չի կարելի մտնել, էլի, այս մասով էլ ինչ կասեք։ Հիմա ձեր հարցի վերաբերյալ պետք է ասեմ հետևյալը։ Նախ Ռոսելխոզ նաձորը այնպես չի, որ կայացրել է որոշում, որը հենց նույն պահից կիրարվել է, որոշումը հրապարակվել է մարտի վերջին, ես սկսել է գործել ապրիլի 5-ից, այսինքն այն ապրանքները, որոնք ճանապարհին են եղել, իրենք տեղ հասել են, այս առումով ձեր անհանգստությունը տեղին չի։ Իսկ երկրորդ հարցով էլի եմ կրկնում, մենք աշխատում ենք թե Ռուսաստանի գյուղատնտեսության նախարարության, թե Ռոսելխոզ նաձորի գործընկերների հետ, որպիսի լուծենք հարցը առանց իրավական ճանապարհով առաջ գնալու, որովհետև իրավական ճանապարհով ևս նախատեսում ենք առաջ գնալ, այսինքն կա գործընթաց, որի արդյունքում 60 օրվա մեջ մենք կարող ենք հասնել այս հարցի քննարկմանը և իրեն որպես բարիեր ճանաչելուն, և այդ դեպքում ԵՏՀ-ն, Եվրասիական տնտեսական հանձնաժողովը կարող է ցուցում տալ, վերացնել այդ խոչընդոտը, բայց մենք կարծում ենք, որ քննարկումների միջոցով մենք կարողանանք ավելի արագ հասնել խնդրի լուծմանը։ Շնորհակալություն։